Վրաստանի ռազմամանդրական դատարանի նախագահ է ընտրվել Մերապ Տուրավան, որին անդիմությունը բնորոշում է Բիդինա Իվանիշվիլի ֆորփոստ։ Աշտանը կայանալիք ընտրություններում ռազմամանդրական դատարանը կարող է առանձքային դերակատարություն ունենալ ընտրական վեճերի հանգուցալուծման գործում։ Իսոն վեց համյա Տուրավայի մասնագիտական ունակությունները կասկադ չեն հարուցում, սակայն մյուս կողմից ընդդիմությունը նրան մեղադրում է կոռուպցիա եւ ներկայիս իշխանություններին ծառայելու մեջ։ Վրաստանում լավ են հիշում համանդրական դատարանի նոր նախագահի կենսագրությունը։ Bir դե Edward Chevarnadze-ի նախագահության ժամանակ Touravan Վրաստանի Գերագույն դատարանի դատավոր էր։ Վարթերի հեղափոխությունից հետո նա ամբողջ դատավոր էր համարվում։ 2015-ին Touravan հրապարակավ հայտարարել էր, թե Միխայել Սաակաշվիլի երիտասարդ կառավարությունը ճշտումները գործադրում դատավորների վրա ստիպելով դատավճիրներն ընդունել մեгаդրական yezrakatsutyunerin համապատասխան։ Վրաստանի այն ժամանակվա դատական բարձրագույն իշխանությունը կտրականապես երկել էր նրա հայտարարությունը, որ ավայի դատավորի լիազորությունները դադարեցվել էին դատական խախտումների համար, բայց չեր նշվել թե կոնկրետ որ առարկի համար։ Tossotadiants Bidzina Ivanishvili-ի գլխավորած վրացական երազանկի հաղթանակից հետո Տուրաբան հետ դացած դատավորի պատմուճանը խորթարանական մեծամասնությունը նրան նշանակել էր սահմանադրական դատարանի անդամ։ Հիմա նա դարձավ արդեն բարձր դատարանի նախագահ։ Եվրոպական Վրաստան անդիմադիր քուսակցության աջակցող արդարադատության նախին փողնախարար Օթար Կախիձը ասել է, թե իր համար Մերապ Տուրավան կոռուպցիա եւ կաշառակերության դեմքն է։ Ահա թե ինչ է նշանակում նրա անդրվելը ճհմոնադրական դատարանի նախագահ, ասել է նա։ ճհմոնադրական դատարանի 9-ի անդամներից 5-ը քվեարկել կվ են Տուրավայի օկտին ներառյալ նաեւ նրա կը Վրacci շատ քաղաքագետների կարծիքով քաղաքական շահերին սպասարկելը ցամանադրական դատարանում հակասություն է ստեղծում, այն կարող է կրկնվել առաջիկա խորհրդարանական ընտրություններից հետո, ինչպես տարիներ առաջ, երբ դատարանում քննվում էին նախքին պաշտոնյաներին առնչվող գործեր։ 2015-ի սեպտեմբերին նույն մեռավ Տուրավայի հիվանդության պատճառով, ինչպես այն ժամանակ հայտարարվել էր։ Համունդրական դատարանը չեր կարողացել որոշում ընդունել Թբիլիսիի նախկին քաղաքապետ Գիգի ու Գուլավայի 14 Ամսիան նախնական քաղաքանկի օրինականության հարցով։ Սակայն նիստի հաջորդ օրը նա լավ առողջ տեսքով հայտնվել էր եւ ասել, թե փաստաթուղթը չստորագրելու պատճառը առողջական վիճակը չէր նա ասել էր թե հիմնական պատճառն այն էր որ որոշման վերջնական տեքստը էլեկտրոնային փոստով ստացել էր նախորդ օրը Երեկոյան ժամանակ չի ունեցել ծանոթանալու եւ կարգից դեպավորելու եւ բողոքել էր թե այդpսի անհարգալից վերաբերմունք ինչպիսին իր հանդեպ է ցուցաբերվել աշխարի ոչ մի երկրում դատավորների հանդեպ չի ցուցաբերվում Այժմանակ Շահմանադրական Դատարանի նախագահ էր Սահակաշվիլի ազգային շարժում կուսակցության ներկայացուցիչ Գյորգի Պապոաշվիլին։ 2016-ին նա հրահարական հայտարարել էր, որ իշխող վրացական իերազանքը Թբիլիսի նախկին քաղաքապետի եւ պաշտպանության նախարարության նախկին աշխատակիցների գործերով ճնշում է գործադրում Շահմանադրական Դատարանի անդամների վրա։ Ի պատասխան իննա անդամներից 5-ը այդ թվում Տուրավան, բողոքի նամակ գրեցին Դատարանի նախագահին՝ պնդելով թե նա արագացված կարգով քննարկման է դնում ինձ քաղաքական բնույթի գործերը։ Մերապ Տուրավան հիմա դառնալով Վրաստանի ճահմնադրական Դատարանի նախագահը հայտարարել է թե իր փորձառությունը հնարավորություն կտա բարձրացնել Դատարանի հեղինակությունը, ինչպես երկրի ներսում, այնպես էլ նրա ճահմաններից դուրս։ Նա չի մեկնաբանել իր հասցեին հնչող մեղադրանքները, միայն խոստացել է, որ իր նախագահության 5 տարիները կլինեն բաց եւ թափանցիկ։ Վրաստանի ահմանադրական դատարանուն 9 դատավոր կա, նրանք ընտրվում են 10 տարի ժամկետով։ Երեքական թեկնածու առաջադրելու իրավունք ունեն Գերագույն դատարանի պլենումը, երկրի նախագահը եւ խորհրդարանը։